Նախորդին ամբողջ հանրապետությունում կայացան ընտրություններ, որոշ համայնքներ խոշորացվեցին, որոշումներում կայացան հերթական եւ արտահերթ ընտրություններ։ Ընտրությունները չշրջանցեցին նաեւ Լոռու մարզը, մարզի 61 համայնք խոշորացվեց 10-ի կազմում, ընտրվեցին նոր համայնքի ղեկավարներ եւ ավականու անդամներ։ Ընտրությունները Լոռիում ընթացել են առանց միջադեպերի, վստահեցնում են 3 տարածքային ընտրական հանձնաժողովները։ Ընտատեղամասերը բացվել են ճիշտ ժամին եւ փակվել ժամանակին։ Որոշ ընտատեղամասերում գրանցվել են միայն մարդկանց եւ մեքենաների կուտակումներ։ Հավաստագրված 11 դիտորդական առաքելություն իրականացնող կազմակերպության ավելի քան 1000 դիտորդներից ոչ մեկը Լոռու մարզում չիրականացրեց իր առաքելությունը։ Ընտրություններին որպես համայնքի ղեկավարի թեկնածու առաջադրվել էր 28 քաղաքացի, որոնցից 5-ը մինչ ընտրությունները ինքնաբացառք հայտարարեցին։ Արդյունքում տարբեր համայնքներում համայնքի ղեկավար ընտրվելու համար պայքարեցին 23 թեկնածու, նրանցից 13-ը ներկայացրեց Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, 10-ը անկուսակցականեր, մյուս քաղաքական ուժերից թեկնածուներ չեն եղել։ 3 տարածքային ընտրատեղամասերում ողջ գիշեր ամփոփվել են ընտրությունների արդյունքները։ Մարզում ընտրության իրավունք ունեցող 80,181 քաղաքացուց ընտրություններին մասնակցել է 40,185-ը, որը կազմում է ընտրողների 50.1%-ը։ Ամենաակտիվ մասնակցությունը գրանցվել է Շնող համայնքում՝ 74.34%։ Ընտրություններին պասիվ են եղել Ստեփանավան համայնքի բնակիչները՝ 34.74%։ Լոռու մարզի 10 խոշորացվող համայնքներից 5-ում ընտրությունները անցան առանց մրցակցության, իսկ մյուսներում պայքարը թեժ էր։ Ստեփանավան համայնքում Միքայել Ղարաքեշիշյանը 5028 կոմ եւ 112 դեմ արդյունքով վերընտրվեց Ստեփանավան խոշորացված համայնքի ղեկավար։ Էդգար Արշակյանը 4484 կոմ եւ 55 դեմ արդյունքով վերընտրվեց Տաշիր խոշորացվող համայնքի ղեկավարի պաշտոնում։ Սարչապետում 1585 կոմ եւ 100 դեմ արդյունքով վերընտրվեց Բորիս Բարոյանը։ Լոռի Բերդում էլ Արայիկ Ներսիսյանը վերընտրվեց 2004 կոմ եւ 147 դեմ արդյունքով։ Ալավերդիում գործող քաղաքապետ Կարեն Փարամուզյանը չառաջադրվեց, իսկ համայնքի ղեկավարի միակ թեկնածուն Սասուն Խեչումյանը, ում Լոռու մարզում ամենաշատն են դեմ քվեարկել, 6914 կոմ եւ 820 դեմ արդյունքով ընտրվեց Ալավերդի խոշորացվող համայնքի ղեկավար։ Մյուս համայնքներում համայնքի ղեկավար ընտրվելու համար պայքարում էին 13 թեկնածու, Աղթալա խոշորացված համայնքում ընտրությունների արդյունքում գործող քաղաքապետ Հայկաս Խաչիկյանին հաղթեց Ճոշկան համայնքի ղեկավար Արկադի Թամազյանը։ Մեծավանում առաջադրված 3 թեկնածուներից հաղթող ճանաչվեց Սերոժա Վարդանյանը, ով արդեն 24 տարի է զբաղեցնում այդ պաշտոնը։ Կուրթանի համայնքապետ Մհեր Գևորքյանը ընտրությունների արդյունքում հաղթեց Գյուլագարակի գործող համայնքապետ Խաչիկ Վարդանյանին։ Շնողում առաջադրված 2 թեկնածուներից համայնքի ղեկավար վերընտրվեց գործող համայնքապետ Դավիթ Ղումաշյանը։ Օձունում գործող համայնքապետը առաջ անցնելով 3 թեկնածուներից վերընտրվեց համայնքի ղեկավարի պաշտոնում։ Բաչամատինյան, Մոլորակ։